Ոնց անցավ մեր վերջին օրը Շարմ էլ Շեյխում։ Սկսենք առավոտվանից։ Լոգանքով եմ սկսում օրս։ Ես լվանում եմ իմ ատամները։ Ես էլ վարսերս եմ սարքում, որ գնամ սիրուն նկարներ անեմ։ Ապա բոլորս ուղևորվում ենք նախաճաշի։ Այ մարդ, ամեն օր ուտում, խմում, ուտում, խմում, այս անգամ էլ եկանք այս ճոխ վիլայում նախաճաշեցինք։ Ուտեստները 10-ից 10։ Նախաճաշից հետո տղաները գնացին լողավազան, իսկ մենք որոշեցինք ուղևորվել դեպի կաբանաներ։ Քանի որ հյուրանոցը շատ մեծ է, ամբողջ տարածքով շարժվում ենք սենց գոլֆ քարերով։ Սա կասեք կաբանան, որը սա։ Տաղավարներ ա, որտեղ կարելի է հավաքվել, ռելաքս լինել։ Մեր տաղավարը ուներ նաև մեծ ջակուզի, որից մենք իհարկե օգտվեցինք։ Այստեղ լավ ժամանակ անցկացրեցինք, իսկ մեզ հյուրասիրեցին շատ համեղ կոկտեյլներ։ Ուզողները տենան, կասեն Photoshop ա։ Ծովափից հետո ուղևորվեցինք դեպի մեր համարներ ու բաժանվեցինք։ Ես գնացի սպորտզալ պարապելու։ Ես եկա գիրք կարդալու ու հանգստանալու։ Էլ գնացինք Նամաբեյ, գին գցեցինք, առևտուր արեցինք։ Այնքան գժական բաներ ենք առել այնտեղից։ Արդեն երեկոյան բոլորս հավաքվեցինք սենց էսթետիկ ու համով ընթրիքի շուրջ։ Մենք ունեինք ընտրություն գալ մաֆիա խաղալու, թե գնալ քնելու։ Էլ խելքներս հացի հետ չենք կերել, իհարկե գնացինք մաֆիա խաղալու։ Դուք ուղղակի պետք է մեր մաֆիայի խաղերը տեսնեք։ Տեսնելը չգիտեմ, բայց մի հատ լսեք։ Անվտանգության աշխատակիցը մտածել էր իսկական կռիվ է։ Ամբողջ գիշեր խաղալուց հետո գնացինք համարներով իրերը հավաքելու։ Առավոտյան հրաժեշտ ենք տալիս մեր հյուրանոցին ու շարժվում դեպի ավտոբուսներ։ Առավոտը բարի չէր բոլոր չքնածների համար։ Ինչևէ, մենք արդեն նստում ենք ինքնաթիռ, որ մեզ բարեհաջող հասցնում է։ Բաժանումը իրականում շատ-շատ տխուր է։ Գժերից հետ անմոռանալի ու խենթ օրեր ենք ունեցել։ Ու շատ կապնվել միմյանց հետ։ Հեսա կլացեմ։ Լացել չկա, մենք դեռ սենց օրեր շատ ենք ունենալու։